Երեկ ես որոշում եմ կայացրել հազատուլի միջոցով բողոքս հայտնել ի նշան իմ նկատմամբ իրականացվող դատական ֆարսի։ Սա իմ պատասխանն է միջազգային իրավունքի և Ադրբեջանի դատավարական իրավունքի նորմերի կոպտագույն խախտումներին։ Այն, ինչ կատարվում է դատարանի դահլիճում, չի կարելի համարել դատավարություն։ Դա քաղաքական շոու է, որտեղ ցուցադրաբար արհամարհվում է արդար դատաքննության իմ իրավունքը։ Վերջին մեկ ամսվա ընթացքում ես ու իմ այստեղի փաստաբան Աբրահամ Բերմանը փորձել ենք դատարանին հասանելի դարձնել, որ ինձ համար չափազանց կարևոր է, որպեսզի ճակերտավոր դատաքննությունը լինի օբյեկտիվ, ոչ թե իմիտացիոն բնույթ կրի։ Ցավոք, հենց սկզբից էլ պարզ էր, որ այս գործն ուղղված է իմ դեմ միայն նրա համար, որ ես իրացրել եմ միջազգային նորմերով սահմանված կարծիքի արտահայտման ազատության և քաղաքական մասնակցության իմ իրավունքը, որի նպատակն էր պաշտպանել Արցախի քրիստոնյա հայ բնակչության իրավունքները։ Չնայած որ Ադրբեջանը հանդիսանում է Մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայի ու քաղաքացիական և քաղաքական իրավունքների միջազգային դաշնագրի անդամ, այս գործընթացն իրականացվում է բոլոր կիրառելի իրավական նորմերի և իրավական ընթացակարգերի կոպտագույն խախտումներով։ Առաջին, իմ գործը քննում է ապօրինի ռազմական, ոչ թե քաղաքացիական դատարանը։ Երկրորդ, ես չեմ ունեցել լիարժեք հասանելիություն մեղադրական եզրակացությանը ու իմ դեմ ներկայացված այսպես կոչված ճակերտավոր ապացույցներին։ Ադրբեջաներենով գրված 422 հատոր նյութերին ծանոթանալու համար ինձ տրամադրվել է ընդամենը 21 աշխատանքային օր։ Երրորդ, ինձ ներկայացված ճակերտավոր մեղադրական եզրակացությունը պաշտոնական փաստաթուղթ չի հանդիսանում, քանի որ ստորագրված չէ մեղադրողների կողմից։ Այդ ճակերտավոր փաստաթղթի թարգմանության մեջ անգամ թույլ են տրված այնպիսի սխալներ, որոնք հնարավորություն չեն տալիս հասկանալ ինձ ներկայացված մեղադրանքների էությունը։ Չորրորդ, ես զրկված եմ պաշտպանության իրավունքից։ Սահմանափակվում է իմ փաստաբան Աբրահամ Բերմանի հասանելիությունը գործի նյութերին։ Առգրավում են փաստաթղթեր, հոգեբանական ճնշում են գործադրում նրա վրա։ Բացի այդ, իմ միջազգային իրավաբանական թիմին արգելվել է շփվել կամ հանդիպել ինձ հետ և հասանելիություն ունենալ գործի նյութերին։ Հինգերորդ, ինձ թույլ չի տրվում հրավիրել պաշտպանական կողմի վկաների և բողոք ներկայացնել ընդդեմ այն խախտումների, որոնք թույլ են տրվել նախաքննության և դատաքննության ընթացքում։ Վեցերորդ, բոլոր նիստերն անցկացվում են գաղտնի և փակ հանրության համար։ Միջազգային լրագրողների և միջազգային ներկայացուցիչների մուտքը դատարան խոչընդոտվում է։ Այս ճակերտավոր դատավարությունը միայն իմ նկատմամբ չէ։ Սա փորձ է դատապարտելու բոլոր հայերին, որոնք օգնել ու աջակից են եղել Արցախին ու նրա բնակչությանը։ Սա հարված է ուղղված մի ողջ ժողովրդի։ Ես հրաժարվում եմ այս ֆարսին մասնակցելուց։ Ես դիմում եմ աշխարհի առաջնորդներին, միջազգային կազմակերպություններին, իրավապաշտպաններին, լրատվամիջոցների ներկայացուցիչներին։ Այս գործընթացը ձեր ուշադրությունն է պահանջում։ Արդարադատության իմիտացիան, ապօրինությունն ու անարդարությունը արդարացնելն է։ Նման խախտումները անարձագանք թողնելը ճանապարհ է հարթելու ապագա ողբերգությունների համար, թշնամանքի ու ատելության նոր ալիք հրահրելով։ Միայն ճշմարտության, օրենքի ու հումանիզմի միջոցով է հնարավոր տարածաշրջանում արդարություն ու խաղաղություն ապահովել։ Ռուբեն Վարդանյան, 19 փետրվարի 2025 թվական։